Հաջողության հասնելու ճանապարհը անհատական է։ Տարբեր մարդկանց հաջողության գաղտնիքը բացահայտելու է Անի Բալայանը։ Բարև հավատարիմ ռադիոլսող Արցախի հանրային ռադիոյի եթերում հաջողության գաղտնիք հաղորդումն է, խոսափողի մոտ Անի Բալայանը։ Հաջողության հասնելու համար ամեն մարդ ունի իր բանաձևը, իր տեսակետը եւ առաջ ընթանալու յուրովի տարբերակը։ Իսկ խոչընդոտներին ինչպես է հաջողության պատասխանել մեր այսօրվա հյուրը, կիմանանք հենց այս պահին։ Տաղավարում հյուրընկալել ենք Արցախցի Ակցենտ վիդեոալիքի հիմնադիր տնօրեն Դավիթ Վանյանին։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարավիք եկալ։ Ապրիկ։ Նորներնետ խերավինի։ Դա լավ էր, բարբարավ սկսեցինք մի անգամից уже ауром փոխում անաստրային Պետրյանեմ։ Ապրիկ, спасибо։ Ոնց настроение։ Վերջինչ փառք Աստծոյին իրասմատո լավ տոփից բաց վերհասեստի կյանք հյուրեկալում ենք ձեր կողքը ու մանավանդ բարբարավ սկսում ենք уже Պետրյանեմ անաստրային։ Բայց настроение կշնանչ, չէ՞ վերանցքին անգրական։ Չէ, конечно, մեր հայրենիքն է, մեր հայրենի լեզուն է, միշտ մնալու անուն կերպ։ Լոխլավալի։ Լոխլավային է։ Ինչպես սկսեցիք ձեր գործունեությունը 2003 թվականին ԿՎՆ-ում արպես հիմնադիր տնօրեն հանդիսացաք։ Ну, եթե թվերից սկսենք, մի քիչ էլ հետ գնանք, որ ՈՒՀ-ն ԿՎՆ-ը շունչ առավ 1998 թվականին կոնկրետ Արցախում շատ մեծ բավականին արձագանքներ ստացավ, շատ թեմեր կային։ Այսպես մենք էլ մասնակցեցինք ՈՒՀ-ին, ներգրավեցինք այնուհետև ասոցիացիայի մեջ եւ 2003 թվականին, եթե չեմ սխալվում, արդեն այսպես ասած այդ դժվար, բայց շատ պետքական գործը առաջնորդեցի ես, այնուհետև կրկին ուսանողական, դպրոցական լիգաներ, թիմեր, հետո Սոչի փառատոն, միջազգային, որպես Արցախի հանրապետություն մասնակցեցինք, որը որ շատ մեծ արձագանքներ ստացավ, դրական ոչ միայն Ռուսաստանի տարածքում, տարբեր լրատվական միջոցների, այլ նաև այսպես ճակերտներում ասած մեր հարևանների կողմից, բայց մենք մեր արեցինք, հետո շարունակեցինք մի քանի տարի տարբեր լիգաներում պաշտոնական եւ բավականին լավ արդյունքների հասանք։ Ինչպես որոշեցիք ստեղծել Արցախցի Ակցենտ եւ որ թվականին էր, եթե կհիշեք։ Մտահղացումներ ճիշտ ասած շատ կար տարբեր ոլորտներում, տարբեր պրոյեկտներում, սակայն 2018 թվականին արդեն ընկերներով ես առաջարկեցի այդ միտքը, ընկերներով հավաքվեցինք եւ շատ չտևեց ճիշտ ասած այդ խորհրդատվությունը, ասենք ասենք մի անգամից ասեցինք, եկեք մի բանից սկսենք, հետագայում արդեն ցույց կտա մեր ուղղությունը եւ առաջնային մեր առաջին նպատակը եւ ասացինք, որ պետք է պարտադիր լինի Արցախյան բարբառով, որտեղ ինչքան նայում էինք կոնկրետ տենց հաղորդում, որ ինքը լինի ամբողջովին Արցախյան բարբառով այդ պահին չկար եւ մենք ուզում ենք ինչ որ մենք անենք, պետք է լինի Արցախյան կոլորիտով, մեր գյուղերը, մեր ժինգալով հացը եւ այլն եւ այլն։ Եվ բավականին կարճ ժամանակահատվածում սիրվեց ամբողջ աշխարհում, կարելի այսպես ասած, եւ մեծ ճանաչում ձեռք բերեցինք։ Կհիշեք առաջին հաղորդումը, առաջին տեսանյութը, որ հրապարակեցիք, որ գյուղում էր եւ ինչ ցուցադրեցիք, որ միանգամից այդպես բուրըն արձագանք ունեցավ։ Սկզբից նկարահանում էինք Ստեփանակերտում, տարբեր սյուժետներ կային, իսկ կոնկրետ առաջին գյուղը չեմ հիշում, որտեղ ենք լայվը, մեր պաշտի լայվ էր սկզբից, մեր տեսա հոլովակները, այսպես ասեմ, բայց գրեթե ամբողջ շրջաններում եւ գյուղերում եղել ենք, նկարահանել ենք տվյալ գյուղերի յուրահատկությունները, բարբառը, չէ որ ամեն գյուղ մերը ունի իր քաղցր յուրահատուկ բարբառը, գրեթե բոլորն էլ սիրվեց եւ Մարտակերտը եւ Մարտունին եւ Իշխանաձորը ամենտեղ գրեթե գնացել ենք, այս վերջում ճիշտ ասած մի քիչ մատերիալ ունեինք հադրութից, ասեց մտածել էինք, որպեսզի մի քիչ էլ ճոխացնեինք, նոր դնեինք, քանի որ գիտենք այս իրավիճակից ելնելով ինչ որ մատերիալ ունեինք, էտել իրար վրա հավաքեցինք եւ դրեցինք մեր ալիքով հադրութից Պաշտի լայվ, Շուշիից ունենք, բոլորն էլ լավ արձագանքներ ստացան, դե գիտենք որ ամբողջ աշխարհում եւ Մարտակերտից, Մարտունից, առհասարակ Արցախյան ցանկացած շրջաններից կան հայրենակիցներ, որոնք շատ կարոտում են թե բարբառին, թե իրանց գյուղին,
Ցավոք սրտի չի ստացվում երևի աշխատանքի եւ այլն պատճառներով, որպեսզի հաճախ այցելեն հայրենի երկիր եւ մեր այդ տեսանյութերով իրենք երևի հագեցնում էին իրանց կարոտը ինչ որ չափ։ Տարբեր յուղեր, տարբեր կոլորիտներ ունեն, հետաքրքիր ինչ որ կոլորիտ, որ կցանկանայինք առանձնացնել այս պահին։ Ամեն մի շրջան կոնկրետ իմ համար եւ թվում է նաեւ բոլորիս համար ունի իր յուրահատկությունը։ Նրանք բոլորս գիտենք Հադրութի շրջանը ինչով է ինքը շատ ճանաչված իր թութուն, աղտիրյաց են վերասմանք, իր բարաբարն էլ է շատ հետաքրքիր, քիսս կյասս, հա, կկրծնես, հա, մաքիսս կյասս փորից տխեսս, հա։ Մարտակերտը իր վարվարանինք լավ վարանն ամեն մեկը իր յուրահատկությունը քաղցրությունը ունի եւ քաղցր բարբառը եւ բոլորն էլ մեզ հյուրընկալում էին ճիշտ ասած շատ ջերմ ճանաչում էին արդեն եւ Ես հիշում եմ ձեր տեսանյութերում դուք շատ բնական եւ շատ անմիջական էիք ամեն ինչ ցուցադրում անգամ եթե չեմ սխալ թալիշում էր որ տղամարդը ծխում էր եւ հարցնում էիք ինչպես է տրամադրություն եւ այլն այդ բնական լինելու հանգամանքը այսօր մեծ խնդիր է կարծես դարձել նաև հեռուստամակարդակներում։ Ճիշտ նկատեցիք այն ինչ որ այդ պահին կա, то есть չլինի ինքը բեմադրած ինչ որ ծրագիր։ Մենք ինչքան հաղորդում ունենք, դեռ չի եղել, որպեսզի նախորդ սցենար գրենք, մշակենք, որ ըստեղ այս պահում պետք է այսպես լինի, այն պահում պետք է խոսնենք մի հատ նենց մարդու, որ չպիտի ծխի, չէ, մենք ցույց ենք տալի այն բնական ինչ որ կար։ Դրա համար երևի էտել ինչ որ նշանակություն ունի այդ բնական կադրերի մեջ, ինձ թվում է այդ ամենակարևորը այսօր։ Նաև հիշում եմ, որ հիմնականում դրական կողմերով էիք ցուցադրում գյուղերը, իսկ կար բացասական որևէ հատվածներ, որոնք պարզապես կամ ջնջում էիք կամ մոնտաժում էիք եւ չէիք ցուցադրում։ Բնականաբար կար, բայց շատ քիչ, գրեթե մոնտաժելու բան էլ չէր մնում մեզ, որովհետեւ հիմնականում սաղ դրական էր մեզ համար։ Մենք գնում էինք մեծ սիրով, որպեսզի նկարահանեինք, մեզ դիմավորում էին մեծ սիրով եւ կարող է ես ինձ մի ականթարթային ինչ որ կադր ելներ, որ ուղակի պետք չէր էդի տնել, բայց հիմնականում չէ։ Ինչ որ կար առանց մոնտաժելու հենց տենց էլ մի երկու տղից կտրում դնում ենք։ Ես հիշում եմ պատերազմի օրերին դուք այստեղ եք, ձեզ հետ էր նաև ձեր քույրը, ով ակտիվ մասնակցում էր եւ ձեզ օգնում էր, եւ Պաչցի լայվը նաև Շուշիից էիք։ Հա։ Մեզ ներկայացնում իրավիճակը։ Չեմ հիշում, որ գնացինք Շուշի երկուսը, հա։ Գնացինք, այո, ճիշտ ասած որովհետև այդ պահին իսկականից արդեն Շուշի հարակից տարածքներում էր թշնամին գտնում եւ շատ տեղեր ճիշտ է բնականաբար չէինք հասնում նույնիսկ նկարահանեինք որովհետև ժամանակը եւ այդ պահը թույլ չէր տալիս մեզ այլ մեր պարտականությունը էին կատարում, սակայն մեր հետևորդները շատ էին աշխատում կապվել մեզ հետ, եթե մի վայրկյան, մի պահ ինտերնետ էին գտնում, փորձում ենք ինչ-որ ձև նրանց մի հատ ինֆորմացիա տալ, որպեսզի խոճապի չմատնվեն, թեկուզ նրանք դրսում գտնվողները, որտեղ էլ շատ մեծ նշանակություն ունի, եւ տղերքին պետք է գնայինք տեսնեինք քարին տակ այդ հատվածներում մի քանի սնունդ ջուր տանեինք իրանց եւ ասացինք թե գնում ենք պետք է մի անգամից Շուշիից ինչ որ մի հատ փոքր այդ կրակոցների տակ այդ վաղ իրոք շատ ահավոր էր գրեթե ամենամեծ ինտերվալը որ չէին կրակում կոնկրետ Շուշի եւ հարակից տարածքների վրա լինում էր ինչքան 3-4 րոպե ամեն 3-4 րոպե մեկ տարբեր զենքերով կրակում էին սակայն ինչպես միշտ եմ որ ասում Աստծո հաջողությամբ հասրեցին գոնե մի փոքր հատված նկարահանել այդ հուշը նույնիսկ մնաց ինտերնետում բազմահազար դիտորդներ նայեցին բայց հույս ունենք որ դեռ էդի վերջինը չի էլի լայվեր կանենք Շուշիից եւ ոչ միայն Հետպատերազմի Արցախում ինչ է անում արցախցի ակցենտը։ Բացի այդ պոզիտիվ լայվերից, որ մենք անում ենք, նաև մինչև պատերազմը, մենք ինքնզնիկյան դա ստացվեց, այսպես ասած, զբաղվում ենք նաև բարեգործությամբ, օգնում ենք այն ընտանիքներին, այն անձանց, որոնք ունեին մեր հայրենակիցների եւ կոնկրետ մեր կարիքը։ Բնականաբար պատերազմից հետո հնարավոր չի, ինչպես նշեցիք, հումորային ինչ-որ լայվեր անել, ինչ-որ սենց շատ մեծ պոզիտիվ ցույց տալ,
տալ, չնայած էդ էլ է պետք, դրա կարիքն էլ կա, մտածում ենք, որպեսզի ընթացքում էդ էլ հասցնենք անենք։ Հիմնականում մեր հետևորդների, մեր ընկերների միջոցով ինչքան հասցնում ենք կրկին մեր օգնության ձեռքն ենք մեկնում, մեր պարտականությունն ենք կատարում մեր հայրենակիցների, որոնք մնացել են շատ դժվար պայմաններում, բոլորս գիտենք, գոնե մի փոքր մեր բարբառով ասած մի կուչիր սրտին փոշոտություն ենք հետ մարդում։ 2 օր առաջ, որքանով տեղյակ եմ, եղել եք Արցախի գեղեցիկ բնաշխարհներից, գյուղերից մեկում։ Պատերազմից հետո էլ նույն ձև տեն շրջաններ չկա, որ չշրջենք, մեր պարտականությունը չկատարենք։ Առհասարակ մեր արցախյան բնությունը ցանկացածը հրաշալի է, բայց շատ սիրուն բնություն, շատ այն օդը մենակ այն կյանքում չեն կարող համեմատենք եւ չեն կարող փոխենք։ Ես կրկին ասեմ, ամեն մի հայ կարոտում է իր հայրենիքին, ես ամեն մեկը երևի գիտի, թե դա յուրահատուկ է իմ մոտ, իմ մոտ էլ է, տենց ես որ մի շաբաթով, 2 շաբաթով, մաքսիմում մի ամսով դուրս եմ գալի հայրենիքից, այն հասարակ պանիր, կանանչուն, այն թուրնավ հացին, նենց եմ կարոտում, որ ասում եմ, երևի չեմ կարող ապրեմ առանց դրան, ու ձգում այդ նույն մեր բնությունը, օդը, ջուրը, սա հրաշալի բնություններ, գնացինք էլի մեր պարտականությունը կատարեցինք այդ շրջաններում եւ հետ եկանք։ Կշարունակում Արցախում։ Մենք սովորենք այդպես պայքարել, չէ՞։ Վերհառնել։ Անպայման եւ նույնիսկ այն մարդիկ, ինչպես չեմ հիշում, ով էր նշել Ցվիտանա Պասկալևան այդ դեռ 93 թվականներին, որ ասաց այն ազգը, որ պատերազմ նույնիսկ գնում է հումորով եւ բարելով երգելով, նրան հաղթել անհնար է։ Հիմա նույն ձև այսքան դժվարություններ, այսքան շատ ծանր օրեր, այսքան կորուստներ, ցավալի, բայց պետք չի կորցնել այդ ուժը, եռանդը եւ շարունակել, որովհետեւ կյանքը շարունակում է եւ մենք պարտական ենք հանուն այն բոլոր մեր ընկերների, նահատակների շարունակել նրանց ընտանիքների համար։ Մենք պարտավոր ենք ուղղակի շարունակել եւ բարելավել մեր կյանքը։ Ինչ է հաջողությունը քեզ համար։ Եթե շատ հակիրճ, կարճ, ոչ թե մեկ բառով ինքը հաջողությունը առաջին հերթին ինձ թվում է, եթե ինչ-որ աշխատանքի մասին է խոսքը, դա սերն է այդ աշխատանքի հանդեպ, ամենակարևորը ինձ թվում է դա է կոնկրետ սեր, եթե մի բառով ասենք, ոչ թե սեր ինչ-որ անձի հանդեպ, այլ աշխատանքի, հայրենիքի, գիտակցելով այն, որ դու անում ես այդ, ինչ որ օգուտ տաս քո հայրենիքին, քո հարազատներին, քո հայրենակիցներին, եւ ինձ թվում է ամենակարևորներից մեկը դա է, եւ չուսահայտվես, ինչ որ բան կարող է չստացվի, դա հաճախ է լինում։ Նախ եմ ասում, ձեռները չենք ցալում, գնում ենք առաջ, չենք հուսահայտվում, փորձում ենք ինչ-որ կերպ հումորով մոտենալ ցանկացած դժվարության, ցանկացած ծանրության եւ դա հավատացեք օգնում է։ Եվ հաջողության ձեր բանաձևը, ձեր գաղտնիքը։ Գաղտնիք չկա, ինձ թվում է պետք է ուղղակի, ինչպես նշեցինք մինչև այդ, լինել բնական, չստեղծել ինչ-որ սցենարներ քո համար, այլ ուղղակի անել այն, ինչ սիրում ես, եւ այդ բնական լինելը ինձ թվում է սիրվում է բոլորի կողմից։ Արհեստականը ցանկացած բանում ինքը դուրալի չի, թե ծաղիկ լինի դա, թե ես իմ ցանկացած ոլորտում, պետք է լինես բնական։ Եզրափակելով մեր եթերը, մեր հարցազրույցը, ինչ կմաղթեք մեր ռադիոուղողներին, կարող եք նաև բարբառով։ Հա դե բարբառով вообще լավ ոչի կնի, ասում եմ, դե ինչ պիտի մաղթենք, ժողովուրդ ջան, պիտի առաջ քինանք, լավ կացիկ, սխ կացիկ, հուսահայտվեք վեճ լոխլավայնան, ամենակարևորը եկեք Արցախ, քինամեք Արցախան ու միասին եկ Արցախ, հա, եկեք Արցախ, հա, քինամեք Արցախից հեշտեգներով եթե ասենք, հուսահայտվեք վեճ լոխլավայնան, միասին ու միասնական պարտադիր պետք է լոխնենք ու լավ հյուրեր կանչիկ դուք էլ ձեր ռադիոն մեր ժողովրդին պատարգոն է ստիժեր վիճակից ուրխցնի մի բենալ զբաղեցնի այդքանը լոխլավային է ցանկացողները ովքեր ուզում են գան Արցախ ինքը շատ հեշտ հնարավոր է գալ Արցախ եւ մանավանդ այս դժվար պահերին մեզ բոլորիս կուրախացնի ցանկացած հայրենակցի չնայած ոչ միայն հայրենակցի այդ ցանկացած մենք հյուրընկալ ժողովուրդ ենք Եկեք Արցախ շատ տարածքներ կան Մարտակերտի շրջան է կոնկրետ Զագլե գյուղը մեր հաթերքը Մարտունու շրջան է բոլորն էլ գեղեցիկ է մեր Սոս գյուղը
մեր ճարտարը, խնոշինակը, լող գիտում, ամբողջ շրջաններում կան, որ պետք է այսօր այցելել ցանկացած տարածք, որը հիմա մեր հսկողության տակ ինքը ունի յուրահատուկ գեղեցկություն, յուրահատուկ բնություն, յուրահատուկ դաժան կենդանիները յուրահատուկ են։ Հիմա որ բոլորը գան, ես էլ ին վրա մի հատ մեծ պարտականություն կվերցնեմ, որպեսզի օգնեմ տվյալ հարցում մարդկանց տանենք էքսկուրսիա զբոսաշրջության մեր տարածքներով, որպեսզի իրանք վայելեն, նույնիսկ եթե ժամանակը թույլ տա մի փոքր ավելացում անեմ, ունենք նաև ծրագիր կոնկրետ, որպեսզի չեմ ուզում հիմա ասեմ զբոսաշրջություն, այլ հյուրերին հրավիրել կոնկրետ Արցախ եւ նշել կոնկրետ հատվածներ, գեղեցիկ վայրեր, որտեղ իրանք կարող են եւ պատմական ինչ-որ նյութեր ստանան եւ առհասարակ վայելեն այդ բնությունը եւ հանգիստ անցկացնեն։ Կապ չունի այսքան որ մենք անցել ենք, պետք է շարժվենք առաջ, նորից կրկնեմ եւ ոսկով ով որ ցանկություն ունի թող գա Արցախ, մենք կտանենք, կզբոսնենք միասին, ցույց կտանք մեր դրախտային վայրերը։ Այնպես որ եւս մեկ անգամ խշտեք, եկ Արցախ, անպայման։ Եթե կյաս Արցախ հաստատ հաջողելուս։ Կարող է քյաս վեճել դաշը։ Եղեք հաջողակ եւ ձեր հաջողությամբ վարակեք մյուսներին։ Եթերում հաջողության գաղտնիք հաղորդումներ, խոսափողի մոտ Անի Բալայանը։ Կհանդիպենք, լավ մնացեք։